Можно дальше? Чигидем. Колумбус, да? Ой, срань. Людовик. Чигидем. Гоголь, что ли? Криба едовна. Че? Че мишу? Че мон? Аристократ Марта без чигидем ова. Чигидем. Оле са ова. Че? Наполеон? Не знаю. Че чигидем? Че русский генерал, или вы чем че? Чигидем. Ой, Наполеон, наверное. Чигидем. Чигидем. Rusak, tagavar rusakan. Chom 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 chom. Ay, chigidem. Chigidem. Napoleon. Lermontov. Mikhail Yurievich. Lermontov. Mikhail Yurievich. Ara. Hakopyan. Ara. Չէ։ Արա։ Սի, արա, հա, ճիշտ է։ Դա հայկական երգիչ էր, ինչ է, բայց լավ չեմ հիշում։ Այսինքն մեր դերասաններից ավելի շատ գիտեմ։ Ինքը հաստատ հայ է։ Ոյ։ Ты должна знать. Так, Аря, Аря, озгонона чем ещё? Не знаю, это кто-то из армянских деятелей. Чем ещё? Аля, вой, из сразу... Армянский. Ага, ерожист. Режиссёр. Ерожист. Знакомый, не могу сказать. Эсэн банна, композитор номер. Мир Ара Геворкян. Ара Геворкян. Ара Геворкян. Ара Геворкян. Ара Геворкян. Ara Gevorkyan. Ara Gevorkyan. Ara Gevorkyan. Ara Gevorkyan. Ha, Ara Gevorkyan. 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 Yerajist. Ինչ էր անունը, որ ապականագուշակում, անունը ինչ էր, սուս, չեմ հիշում անունը. Վանդա, ոնց որ Վանդան, հա։ Եղերնից չգիտեմ, չեմ ճանաչում։ Վանգան այս դուղարացի դիշեր։ Վանգան։ Վանգա։ Վանգա։ Վանգան։ Վանգա։ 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 Это Ванга. Ванга, точно. Ванга. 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 Անշլակ հաղորդման հաղորդավարուհին, բայց անունը ես պայն չէ հիշեցի։ Չեմ հիշում։ Չեմ անում սնում։ Դերասանների տոլի երկ չէի, չեմ ես չանաչում։ Չգիտեմ, ինչ որ պատգամա, որ ես չգիտեմ։ Չգիտեմ։ Ծանոթ դեմ կա։ Դրուսական հաղորդավար, բայց նի պոմնյու։ Դուպցովա։ Վարասում էի անցանք։ Չեմ իմանում։ Չեմ ճանաչում։ Չէ, չգիտեմ։ Չէ, այն չեմ ճանաչում։ Շատ ցանոթ էի ախր։ Չգիտեմ բայց։ Չեմ ճանաչում։ Չգիտեմ։ Չգիտեմ։ Չեմ հիշում։ Չեմ հիշում, չեմ ճանաչում։ Գիտեմ, բայց անունը չեմ հիշում։ Չեմ ճանաչում։ Ա, ինքը երկիծաբան է ռուս։ Չգիտեմ։ Լյուբոյ Սպենսկա, չգիտեմ։ Է, ռուսական երգչուհի։ Չէ, անշլագին։ Հա, չէ։ Մերիլ Սթրիպս։ Ռուս երգիչ երևի։ Ա, չեմ հիշում։ Չեմ ճանաչում։ Չեմ ճանաչում։ Չեմ հիշում, բայց անշլագի Ռիգինա, Ռիգինա չեմ հիշում։ Չեմ հիշում, չեմ հիշում։ Ռիգինա, Ռիգինա Դուբովիցկա։ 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 Это Дубовицкая. Ռիգինա Дубовицкая. Дубовицкая. А вот ինձ։ Չեմ հիշում։ Ռոբերտ Արզումանյան։ Չգիտեմ։ Չգիտեմ։ Չեմ ծանոթ դեմ։ Գրող է հայկական, հա։ Չէ, ասեմ չգիտեմ։ Գիտեմ ես իրան, ոնց կարամ չիմանամ։ Հայ երգիչը, անունը
որ երգում է։ Ահա Մարտին։ Յո, չէ։ Չեմ անում։ Այրանը չգիտեմ։ Երկիչ։ Չէ, հա։ Ռուսա։ Հայ կոմպոզիտոր, բայց չեմ անում, էլի աննա չեմ հիշում։ Не, это я не знаю. А, не, мы не знаем. Нет, не знаем. А вот ինձ բայց չգիտեմ։ Չգիտեմ։ Դրանցանք։ Не знаю. Չգիտեմ։ Это чё ещё? А, չգիտեմ։ Чем хишим? Не помню, но знакомый. Мартин Мирзоян? Че, чат цанут, ребят. Иран, че гидем, яс. Че гидем. Ахи дуаса. Рубен Ахмерджан, хафети. Хая, пайш чан чан чан. Че, че гидем. Роберт Амирханян. Роберт Амирханян. Роберт Амирханян. Роберт Амирханян. Роберт Амирханян. Амирханян, Роберт. Роберт Амирханян. Ռուսական հեռուստատեսության ամենահայտնի հումորային ծրագրերից մեկի ղեկավար եւ հաղորդավարուհի, ում ժամանակին շատերն են ճանաչում, Ռեգինա Դուբովիցկայա։ Արդեն 20 տարուց ավելի նա ամեն շաբաթ հայտնվում է էկրաններին եւ բարձր տրամադրությամբ վարակում իր հավատարիմ հեռուստատեսողներին։ Մեր օրերում, սակայն, Դուբովիցկայային այնքան էլ լավ չեն ճանաչում, համենայն դեպս Հայաստանում։ Այդ են վկայում մեր հարցման արդյունքները։ Դուբովիցկայան զբաղեցնում է մեր հիթ շքերթի վերջին 5-րդ հորիզոնականը։ Ռեգինա Դուբովիցկայա 10%. Мне только что за кулисами намекнули, что, мол, меня ждет большой сюрприз. Но я-то прекрасно знаю, что безобидных сюрпризов от артистов, а тем более от наших, ждать не приходится. И все-таки я готова рискнуть. Ну, в расчете на то, что он будет хотя бы смешным. ՀԽՍՀ վաստակավոր եւ ժողովրդական արտիստ 1991 թվականից Հայաստանի կոմպոզիտորների միության նախագահ կոմպոզիտոր Ռոբերտ Ամիրխանյան։ Մեր օրերում քիչ կարելի է հանդիպել իսկական արվեստագետների, որոնցից մեկն էլ հենց Ռոբերտ Ամիրխանյանն է։ Նրա երգերը հնչում են ամբողջ աշխարհով մեկ, հուզելով մարդկանց հոգիներն ու ջերմացնելով սրտերը։ Ցավալի է, որ նոր սերունդը այնքան էլ լավ չի ճանաչում իր մեծերին։ Ռոբերտ Ամիրխանյանն այսօր զբաղեցնում է մեր հիթ շքերթի 4-րդ հորիզոնականը։ Ռոբերտ Ամիրխանյան 17%. Երազիմ երկիր հայրենի, հոգսերդ շատ հույսդ մեծ, քարքարոտ երկիր, ես մի բուռ եմ քո հողի, ես մի ծիլն եմ քո արտի։ Ռուս պոետ, դրամատուրգ եւ նկարիչ։ Նրա ստեղծագործությունները մեծ ազդեցություն են ունեցել ռուսական նոր գրականության ծաղկման մեջ։ Միխայել Լերմոնտով։ Նրա ստեղծագործությունները նաեւ մեծ ազդեցություն ունեցան ռուսական թատերական արվեստի զարգացման գործում։ Իսկ բանաստեղծություններից շատերն էլ դարձան սիրված եւ շատ ճանաչված երգեր։ Սակայն այսօր դրանք այնքան էլ ճանաչված չեն, ինչի հետևանքով այնքան էլ չի հիշվում հենց ինքը՝ Միխայել Լերմոնտովը։ Ռուս գրողն այսօր մեր երրորդ հորիզոնականում է։ Միխայել Լերմոնտով։ Белеет парус одинокий в тумане моря голубом. Что ищет он в стране далекой? Что кинул он в краю родном? Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, Երևանի քաղաքապետի, Մոսկվայում կարոտ փառատոնի Ֆրիտյոֆ Նանսենի ոսկե մեդալների շքանշանակիր, 2009 թվականի տարվա ամենահամերաշխ մարդ տիտղոսին արժանացած մի մարդ, ով ամենաառաջին հերթին, սակայն, մեծ երաժիշտ է՝ Արա Գևորգյան։ Նրա «Մեծ եղեռնի 90-ամյակի ակտիվ» գրած ադանայերքը թարգմանվել եւ ձայնագրվել է 20 լեզվով ու հնչել ծիծեռնակաբերդում՝ տարբեր երկրների ժամանած հայտնի երգիչների կատարմամբ։ Նրա երաժշտությունը տարածվել է ողջ աշխարհում Արով մեկ, սիրելի դառնալով ոչ միայն հայերի, այլև տարբեր ազգերի ներկայացուցիչների համար։ Արա Գևորգյանը նաև բազմաթիվ ֆիլմերի սաունդթրեքերի հեղինակ է, ինչպես նաև գրել է երաժշտություն աշխարհի տարբեր սպորտային միջոցառումների համար։ Հանդեսատեսը նույնպես բարձր է գնահատել Արա Գևորգյանին, նրա համար ապահովելով մեր հիթ շքերթի 2-րդ հորիզոնականը։ Արա Գևորգյան 60%։
Բուլղարացի պայծառատես Վանգան բազմաթիվ կանխատեսումներ է արել, որոնք իսկապես իրականացել են։ Նրա հաճախորդներն են եղել ինչպես հասարակ, այնպես էլ շատ հայտնի մարդիկ, եւ դա պատահական չէ։ Վանգայի կանխատեսումների մեծ մասն իրականություն է դարձել, իսկ ամեն ինչ սկսվեց նրանից, որ պայծառատեսը սկսեց զուշակել, թե որտեղ են գտնվում պատերազմի ընթացքում կորած մարդիկ։ Վանգան կարողանում էր նաեւ զուշակել եւ բուժել հիվանդությունները, իսկ անհրաժեշտության դեպքում ուղարկում մարդկանց այն բժշկի մոտ, ով կարող էր բուժել։ Վանգային ճանաչում են աշխարհում գրեթե բոլորը, Հայաստանում նույնպես։ Վանգա 92%։